Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից գտիք շոունը։ Այսօրվա թեման կանադառնանք դև հայ թուրք վրացի մի խոսքով սենց իրավիճակներ, գնացինք առաջ։ Այս դեպը ոբշում են գերընգեր ու հբրնում, ասում է սիրում եք իրար, ասում են հա, շատ եք սիրում, ասում են հա, ասում է դե ուրեմն հենց մի քաքում եք, ամեն մեկը մյուսի քաքը ուտում է, եթե չկերակ ձեզի ուտում եմ, ապա ոբշում, ստեղ են քաքում այս աղջիկն է ուտում, այս աղջիկը քաքում այս տղեն է ուտում, բացա թողում, դենում են ահագին տեղ ետում են այս աղջիկը սկսում է լացել, ասում է ինչ էլ է կյանքս, ասում դու ինչ չես սիրում, ասում խի կյանքս, ինչից եզրակացրիր, ասում դե դեվ են փորձություններ առաջարկես պտի անենք, թե չէ մեզի ուտելու էր, ասում ես էլի նկատի չունեմ, ասում բա ինչի նկատի ունես, ասում որոնցի սիրեր այդքան շատ չէիր քաքի դեբիլ։ Սմարթ երազի մեջ գոռում է, կերի կարա, կերի կարա, կերի կարա, այս կնիկը քնից հանում, ասում է ինչ այլ, այ մարդ ինչ ես խոսում, ասում է սուս կնիկ վատ երազ էի տենում, ասում է ինչ երազ, ինչ էր գոռում, կերի կարա, ասում է է կնիկ, ասում է երազիս մեջ դևը ընկավ հետևից, ասում է բա հետո, ասում է գնացի հասանալ ժայռի ծերի, էլ տեղ չկար գնալու, ասում է էս եկա, շլվարս իջացրեց, մատը կոխեց ворրս ու ժայռիս պայեց ներքև, մեսը գոռում է կերի կարա, կերի կարա։ Այս դեպը ոբշում հայ ռուս վրացի պցերի ամրնում, ասում է անի որ մեկը պցովը նստրի ու կարեց, որ զարմացա, դրան չեմ ուտի ոբշում, արս վրացի պուցը գալիս է պցով պավիրոզը քաշում, սկսում է պցով օղակներ հանել, ասում է խույնա մոմեն դետի սաղել կարան անեն, ուս ռուս պուցն է գալի մեր եկա ձմերու կոխմը պուցը հանում, ասում է այդել է խույնա մոմեն դետել, որ ուզեր սաղել կարան անեն, ուս հայ պուցը գալիս է ոբշում պուցը բացում, սկսում է պցով նա տնես թույն մուզիկա նվագել, այս դեպը շշկրվում արա, ասում է հալալա քեզ ցավը տանեմ, ազատ ես կարաս գնաս, եսի ոբշում մի 100 մետր եթումը կզբում է ներքև մեկի գորումը, ժողովուրդ ցելի արկեստրով կարա քլնեք փրկվան։ Արա երկու ընկեր ոբշում ընկնում են վարյանիների մոտ, այս վարյանիները գալի ասում են ոբշում ձեզի պտի քունենք, բայց ընտրության տարբերակ ունեք էլի, առաջարկեք վազելինով թե առանց վազելին, այս մի ընկերն ասում որը դե առանց վազելին չոր կլին էլի, վազելինով, մեկը ձեն են տալի ասում են վազելին արիստե, վազելին եմ եկա բույվը լլում գալիս արա ասում է բերանես քունը, այս վազելինը բռնում սրան քունը պրծնում է, այս մի ընկերոջն են ասում, ասում են դու ասա վազելինով թե առանց վազելին, արա ասում ախպեր առանց վազելին ցավը տանեմ, մեկ էլ էսի ֆռում ասում վազելին դու գնա մնացածը տեկեք։ Երկու ընկերուհի էլի ընկնում են վարյանիների մոտ, վարյանիների շեֆը գալի ասում է ոբշմ մահ թե չուչունդրա, ասի չի ասկնում չուչունդրան ինչ էլի, մահն է դե ասում է լիկանի փորձեմ չուչունդրա ասեմ, ասում է չուչունդրա, արա գալի սրան են քանի քունում ոբշմ մեռնում այս հարիֆը, իսկ երկրորդ ընկերուհուն ասում են դու ինչ ես մտածում մահ թե չուչունդրա, ասում է մահ ոբշմ, որ ասում են այսքան ժամանակ ոչ մեկ չէր համաձայնվեն մահ էլի, հետ մենք ոբշմ խորհրդակցում են էս յան էյան ոնց սրան մահ պատիժան են, վառեն, էփեն, սպանեն, ինչ անեն, շեֆը մտածում մտածում ասում է մահ ես չուչունդրա։ Ասում ես հայ ռուսը վրացին ոբշում էլի ընգնում են ես վայրենիների մոտ, սվայրենների շեֆը գալ ասում է ոբշում ամեն մեկը թմի ձեր մարմնի մասերից մի բան կդրում եք, լավ ուտելիք եք սարքում, ուտում ենք, եթե դուրներս չեկավ ոբշենք ձեզի ուտում, եթե դուրներս եկավ բացք թողենք կետակ էլի, վրացին գալիս է ոբշում թևը կդրումը խորոված անում, սրանք ուտում են չեն հավնում ոբշում, ես վրացուն դրբում են էթումը, ես ռուսն է գալի ոտն է կդրում խորոված անում, գալիս է սրանք ուտում են էլի դուրները չի գալի ոբշում, սրան էլ են բռնում ուտում, ֆռում են տենում են ես հայը կլիրը բացի ժաժա տալիս, սրանք ուրախացած գորում են օ հոտդոգ հոտդոգ հոտդոգ, ես հայը ֆռում ասում է չէ չէ ախպերներ յոգուրտ յոգուրտ մայոնեզ մայոնեզ։ Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, մինչ բաղը։